Պապոյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Վարդազյան, ես երեք ձեզ հարցեր տվեցի ազգային ժողովի նախագահի նկատմամբ կատարված մահափորձի հետ կապված, դուք պատասխաններ տվեցիք, որոնք ինձ մոտ նոր հարցեր ծնեցին։ Ես ուզում եմ այս թեման մենք շարունակենք, որովհետև ես կարծում եմ, որ երբ որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահափորձ է տեղի ունեցել, մեր երկրում կարծեմ երկու դեպք է եղել, մեկը հաջողության պսակվել, մյուս դեպքում բարեբախտաբար հաջողությամբ չի պսակվել ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահափորձը, եւ մենք բնականաբար կարծում եմ ամենաշատը դուք եւ դատական իշխանությունը պետք է շահագրգռված լինի, որպեսզի մենք նման բան այլևս երբեք չունենանք Հայաստանում։ Դրա համար սա հերթական մահափորձ չէր, հերթական քրեական գործ չէր, հետեւաբար ես այս հարցը անընդհատ պետք է բարձրացնեմ, որպեսզի մենք մինչեւ վերջ հասկանանք։ Հիմա տեսեք, դուք իմ հարցին պատասխանելիս նշեցիք, որ հայտարարությունը ծառայել է նպատակին կամ տեղի հասել, չեմ հիշում ինչպես, եւ երբ որ նայում ենք ինչ է եղել դրանից հետո բոլոր անձինք այդ մահափորձի մեջ մեղադրվող ազատ են արձակվել։ Ընդ որում կա վիդեոձայնագրություն, որտեղ ասում են սպանեք եւ այլն եւ այլն, եւ կա վիդեոձայնագրություն, որտեղ ասում են դե արդեն սպանել ենք, թողեն գնանք։ Հիմա այս ամեն ինչը եղել է եւ դրա արդյունքում դատարանը որոշում է կայացվել, որ այս մարդկանց պետք է ազատ արձակել։ Հիմա դուք էլ ասում եք, ես կոչ եմ արել, որը տեղ է հասել ու ծառայել է նպատակին։ Ես հիմա ուզում եմ այս ամբողջ շղթան դուք մի հատ փակեք եւ ասեք, որ ինչին էր վերաբերվում այս կոչը, այս գործի հետ ինքը առնչություններ թե ոչ, եւ որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ ես կներեք, բայց սա բան չի էլի, ինչ որ գյուղում մի քանի հավի գողություն չի, սա գործ է, որը ես կարծում եմ, որ դրա մասին դուք տեղեկություն պետք է որ ունենաք, ենթադրում եմ, որովհետև սա հերթական գործ չէ։ Այս ամեն ինչի մեջ ձեր դիտարկումները ես կընտրեի մեևս մեկ անգամ ներկայացնել։ Շատ լավ, պարոն Պապոյան, փորձեմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պատասխանել։ Այժմ խնդրում եմ այս հարցի պատասխանելիս ինձ մի դիտարկեք որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ։ Ես ձեր նման մի մարդ եմ, որը որ այդ ամենը տեսնում է հեռուստացույցով, եւ ձեր նման նույնպես զարմանք է առաջացնում, վրդոմունք է առաջացնում այն ինչ որ կատարվել է ազգային ժողովի նախագահի հետ։ Եվ այո, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես էլ շատ բազմաթիվ հարցեր ունեմ դատական իշխանությանը։ Եվ ինձ համար էլ է անհասկանալի, ինչպես է դա հնարավոր։ Այո, որպես քաղաքացի պատասխանեցի, այժմ պատասխանեմ որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ։ Կրկնում եմ, նորից չեմ ծանոթացել գործի նյութերին, այն պատճառով կամ այն հիմնավորմամբ, որ առաջին իրավունք չունեմ։ Եթե ես ծանոթանամ այդ գործի նյութերին, դա նշանակում է, որ ես պետք է խնդրեմ կամ դատավորին, կամ դատարանի նախագահին, որ ինձ ծանոթացնեն այդ գործի նյութերի հետ։ Դա քրեոնեն հետապնդելի արարք է։ Եվ երկրորդ դրդապատճառը, ինչու չեմ ուզում ծանոթանալ կամ չեմ փորձում այլ ճանապարհներով ծանոթանալ, նույնիսկ չեմ զրուցել այդ դատավորի հետ։ Ենթադրելով, որ կարող է այդ հարցը առաջացնի դրանից բխի կարգապահական վարույթ, եւ ես ունենամ կանխակալ մոտեցում։ Այդ իսկ պատճառ, եւ ես ստիպված կլինեմ այդ դեպքում ինքնաբացառք հայտնել, որովհետեւ նախապես ծանոթացած կլինեի այդ հարցին, այդ գործի նյութերին։ Այդ իսկ պատճառով իմ ծանոթ չլինելը թույլ է տալու ինձ, եթե դրա վերաբերյալ լինի կարգապահական վարույթ դատավորի նկատմամբ, որ ես լինեմ անկաշկանդ, անաչառ եւ հանդես գամ որպես դատարան, որպես դատարանի անդամ եւ նախագահեմ այդ նիստը։ Ինձ թվում է, ես պատասխանեցի ձեր հարցին։ Մարզական, պարոն Պապոյան, շնորհակալություն։ Այսինքն, կարող ենք արձանագրել որպես քաղաքացի, Ռուբեն Վարդազարյան, դուք նույնպես համարում եք, որ այն ինչ որ տեղի ունեցել անընդունելի է, եւ ի պարունակում է
կոնկրետ հատկանիշներ քրեական օրենսգրով նախատեսված եւ դրա համար դա կատարած անձինք ոչ թե պետք է հանգիստ մանգան հիմա փողոցներում, այլ լինեին կոնկրետ վայրերում, որ ես ձեր որպես քաղաքացի ես այդ ձեր պատասխանից ես այդ տպավորությունը ստացա։ Եթե այդպես է, ապա արդեն որպես բարձր պետական պաշտոնյա, ով կարող է այդ ոլորտում գործողություններ ձեռնարկել, ես կուզեի, որ դուք նշեիք, թե ինչ մենք պետք է անենք, որպեսզի նման դեպքեր չլինեն եւ կոնկրետ այդ դեպքով մենք տեսնենք ինչա կատարվում, որովհետեւ վատ արարքների անպատիժ մնալը ծնել տպավորություն է ստեղծելու շատերի մոտ, որ Եթե երկրի երրորդ պաշտոնյայի նկատմամբ դա կարելի է անել, ուրեմն ինչ չի կարելի 4-ի 140-ի ընդհանրապես սովորական քաղաքացու հանդեպ դա անել։ Շատ լավ, ես արդեն ասեցի իմ կարծիքը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նույնպես ձերպես միասին ամենից տեղյակ եմ լուրերով եւ ինձ համար առնվազն մի քանի հարց է առաջացնում։ Չեմ փորձում գնահատական տալ, դա ճիշտ է եղել թե սխալ է եղել, որովհետև կարող է պարզվի, որ կա լրջագույն խախտում, եթե վարույթ հարուցվի եւ կա բարձագույն դատական խորհուրդ, կարող է պարզվի, որ կա լրջագույն խախտում, կամ կարող է պարզվի, որ որևէ խախտում չկա։ Եվ ասեմ, որ այս փուլում ցավոք սրտի գործադիր մարմինը, օրենսդիր մարմինը չունի անելիք։ Վարույթ հարուցող երկու մարմին կա, երեք այդ հարցին պատասխանել եմ արտադրության նախարարն եւ դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի եւ էթիկայի հանձնաժողովը։ Այդ երկու մարմինը կարող են վարույթ հարուցել կամ չհարուցել։ Եվ ի վերջո կա վերաքննություն, կա վճռաբեկություն, վերադաս դատարանները այդ հարցին կարող են պատասխանել։ Ես իրավասու չեմ այդ հարցին պատասխանել, քանի որ նույն զսպվածության կանոնից ելնելով իրավունք չունեմ ծանոթանալ գործի նյութերին, բայց վերադաս դատարանները եւ վարույթ հարուցող երկու մարմինները իրավասու են արձագանքել։ Օրենսդիր մարմինը այս պահին անելիք չունի։ Շնորհակալություն Արման Եղոյան, համեցեք պարոն Եղոյան։